Ադրբեջանի հետ գործարքի գնալու մասին օրերս խոսում էր նաև Ռոբերտ Քոչարյանը իր ասուլիսում եւ մեջբերեմ ասում էր որ բանակցություններին անդրադառնալով ասում էր որ հիմա Փաշինյան ոչ թե բանակցությունների սեղանի շուրջը այլ բանակցությունների սեղանի վրա մեջբերումը իրենն է եւ խնդրում եմ նաեւ տեսեք քանի որ գործարքի գնալու Վանեցյանի Սերժ Սարգսյանի այդպիսի հայտարարություն են հակադարձում Քոչարյանի այսպիսի պնդումներին ինչ կասես Ես դժվարանում եմ միշտապես դժվարացել եմ Քոչարյանի ասածները մեկնաբանել որովհետեւ ես վստահ չեմ որ այն հայերեն խոսքը, որը որ ինքը ասում է եւ միտքը, որը որ ես ընկալում եմ, դրանք համընկնում են։ Ես չեմ կարող հասկանալ, ինչի նկատի ունի ասելով, որ սեղանի վրա է, ինչի նկատի ունի ասելով, որ ինչ որ պայմանավորվածություններ, կրկնվեմ, բնական է մարդու հիշողությունը եւ ընկալումը ասոցիատիվ է, եւ եթե ինքը իր հետ իր տարած աշխատանքի մասով ասոցիացիաներ անցկացնում, դա իր խնդիրն է։ Ես մի բան կարող եմ ասել, որ օրինակ վերջերս, երբ ես այցելեցի Կարեն Դեմերչյանի թանգարան, տիկին Ռիմա Դեմերչյանը ինձ շատ հետաքրքիր մանրամասներ պատմեց, նաև այն ժամանակահատվածի Քոչարյանի դիրքորոշման հետ կապված եւ վստահեցնում եմ ձեզ պարոն Քոչարյանը լավ կանի այդ զրույցներից խուսափի եւ այդ թեմաներից հնարավորինս քիչ խոսի որովհետեւ եթե սկսվեց զրույց նրա մասին ով ինչի մասին է բանակցել ինքը շատ վատ կացության մեջ է հայտնվելու դա խորհուրդ եմ տալ ինքը դրանից հեռու մնա։ Ոչ միայն։ Պարոն Սիմոնյան, գնեք, ես մի հարց եմ ուզում։ Չեմ տա, չեմ պատասխանում, դուք ընդհատում եք։ Լավ, ռազմագերին իր մասով պատասխանեցիք ճանապարհները բացելուց առաջ, պետք է ռազմագերիները Ես ասացի դրա դա ամենակարևոր եւ ամենակարևոր։